2012 թվականն արդեն իրողություն է, կիսաբաց լուսավորները ողջունում է ձեզ ATV-ի հետ, մենք արդեն հասցրեցինք ճանապարել 2011-ը, դիմավորել 2012-ը և այս շաբաթ բոլոր օրերը ձեզ համար հատուկ տոնական թողարկումներով լի պիտի լինեն երաժշտությամբ, լավ տրամադրությամբ և իհարկե շնորհավորանքներով։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, կիսաբաց լուսավորները սկսում է իր աշխատանքը։ Thank you.
Տոնական Երեկոնա TV-ի եթերում շարունակվում է եւ միասին ենք մի սեղանի շուրջ արձական խմբի հետ շնորհավորում եմ 2012-ը կարծես թե արդեն իր տիրույթի մեջ է պարոն Պետրոսյան ցույց տվեք շնորհավորել նաեւ ձեր ծննդյան տարեդարձը 3 մենք դա նշում էինք միասին շնորհավորում ենք Եվ այսպես 2011-ն էլ անցավ, ինչ ենք թողնում անցած տարում, եւ որն է խորհուրդն ու շնորհավորանքը, ի վերջո 90-ականների, 80-ականների լեգենդի խոսքը ճիշտ ու կարևոր պիտի լինի։ Ես ուզում եմ ընդամենը մի քանի տող ասել, եւ սա թող լինի եւ շնորհավորանք եւ խորհուրդ։ Բացեք ձեր դռները, բացեք ձեր հոգին, թողեք թող ներս գա նոր տարին, ամեն մի լսվող զանգի հետ, մի հույս։ Բացեք ձեր դռները, բացեք ձեր հոգին, թողեք թող ներս գա նոր տարին, ամեն մի վառվող մոմի հետ, մի լույս։ Ուրա, նոր տարի, ներս արի, պարոն Պետրոսյան։ Ես կարծում եմ, ամեն մի նոր տարին պետք է անպայման մեզ բերի ավելի լավ տրամադրություն, ավելի լավ հույս, ավելի լավ սպասում, որովհետև մենք մանկան նման այդ նոր տարուն սպասում ենք, չգիտեմ, կա արդյոք մարդ, որ իմիջայլոց է նայում այդ բանին։ Մենք բոլորս շատ լավ լիցքով լցված դեպի ապագան ենք նայում։ Ես մեր ժողովրդին փայլուն ապագա եմ մաղթում։ Շնորհավոր եւս մեկ անգամ 2012 արձագանք խմբի շլագերը ծնունդը շնորհավորը դեռևս արջևում է հեռու չգնանք։ Շարունակում ենք։ Աշխարհում ամենաշատը ում եմ ես սիրում Ինչու եմ սիրում, ինչն եմ կարդում, ինքս էլ չեմ հասկանում Երևանի սիրուն տղա քեզ եմ ես սիրում Ով որ կարող է ճիշտ ինձ ասել այս մեծ աշխարհում ամենաշատը ով է ինձ սիրում Ինչս է սիրում, ինչ կա սիրելու, ինքս էլ չեմ հասկանում Երևանի սիրուն տղա շատ եմ քեզ սիրում Ող ջան հավատա աշխարհում ամենաշատը ինչ ենք մենք ուզում ինչ ենք փորձել ու ինչ ենք փնտրում ոչ մեկը չի հասկանում Երևանի սիրուն տղա շատ եմ քեզ սիրում ով որ կարող է ճիշտ ճոկել այս մեծ աշխարհում ամենաշատը ով է ճիշտ ապրում ոչ գցում բռնում եմ ոչ մտածում եմ նորից ինձ եմ տեսնում Երևանի սիրուն տղա մենա քեզ եմ սիրում ով ջան Ես շնորհավորում եմ բոլորի նոր տարին, մաղթում եմ ամենալավ բաները, բայց ամենակարևորը, քանի որ մենք տաղադրավոր ազգ ենք, ես ուզում եմ մեր ազգը ես տարվանից լավ ապրի, վերջ։
Գաները փոփանրագիտանից պատրաստել են տեսանյութ 90-ականների սիմվոլների մասին։ Եկեք տեսնենք, թե ինչ են այս առումով մտածում Մհերն ու Արփինեն, նայեք էկրանին։ Այսօր արդեն 90-ականները ռետրո են դառնում։ Մոմի լույսի տակ գրքեր կարդալը, բերդի շոկոլադ ուտելը, հարևանների հետ Սանտա Բարբարա դիտել ոչ ոք չի ուզում, եւ բարեբախտաբար այդպես այլևս չի է լինի։ Մենք այլևս չենք պատրաստվում միայն ցուսադրել, ասելով դժվար ժամանակներ են, կանցնենք գնան։ Ոչ, այլ ավելի լավ ժամանակներ են սպասվում։ Չէ՞ որ մենք անկախ Հայաստանի 90-ականների զավակներն ենք։ 1990 թվական մարտիկ մտան որպես պիոներներ։ Տղաները սալդատ-սալդատ էին խաղում, իսկ աղջիկները կլաս կամ ռեզին։ Սխրագործություն էր համարվում ուսուցչանոցում ծուխ բաց թողնելը։ Նորաձև էին գունավոր տրիկոները, թուրքական վարյոնկաները եւ տուրբո Դոնալդ Բոմբի Բոմ ծամոնները։ Առանձին թեմա էին նաեւ ռոմանտիկ լավիզները, որոնց յուրաքանչյուր գրություն մեզ ցանոթացնում էր հարաբերությունների կանոնների հետ։ Մենք դիտում էինք Պոլե Չուզես, Առավոտյան Փոստարկը ու Սանտա Բարբարա։ Սիսի Քեփֆելը կոմայից այդպես էլ դուրս չէր գալիս։ Մենք չէինք համբերում, թե երբ կամ Ստանան Կրուսն ու Իդենը կամ Մեյսոնն ու Ջուլիան։ Մենք ուսումնասիրում ու քանդակում էինք դենդի խաղերը, Մարիոն անվերց ընկեր էր ուտում, երազում էինք պլեյերների մասին, իսկ մեզանից ամենահաջողակները, ովքեր ունեին, ձայներիզները պտտեցնում էին մատիտով, որպեսի մարդկոցները չնստեն։ Ինքներս մեզ թունավորում էին Գյուպիով ու Զուկոյով, իսկ մեր ծնողների սիրած վայրերն էին Ավանտեուս, Պապլավոկ և 777 սրճարանները։ Հազվադեպ է պատահում, երբ ժամանակաշրջան արտացոլվում է փոփ արտադրանքի ցանկացած բնագավառում։ 90-ականների փոփը հենց այդպիսին էր։ Ինչպես ռուսական, այնպես էլ համաշխարհային փոփը 90-ականներին հայտնի էին դառնում և լսարան գրավում մի հիթի կատարողներ՝ մեղմասակ թիթեռի կյանք ունեցող երգիչներ։ Rhythm is a dancer երգերը։ Նեսոնականներին առաջ եկավ Եվրոդենս կոչվող ոճը, որը եւ փոփ էր եւ հիփ-հոփ եւ էլեկտրոնիկա։ Մակարենայից մինչեւ լամբադա դարձան համահայկական հիթեր։ Come as in la vis, che sem carote.
Իմա փորձում ենք միասին բոլորս երգել, հա՞։ Շարունակում է տոնական ծրագրերի առակնկալներով փոքրիկ դադար, որից հետո վերադառնում ենք հեռու չգնակ։ Ինչպես հասկանում եք, արդեն իրադարձություն է, խմեք կենացներ, մի մոռացեք սիրո խոստովանությունների մասին և շարունակեք դիտել 90-ականների աշխարհին։
Բնականներ, մի երկի թատրոն և իհարկե մի Արսեն Սաֆարյան։ Ողջույն Արս, շնորհավոր 2012-ից։ Ողջույն, շնորհավոր։ Արդեն ընտանիքով լցված մի մարդ ինչ է կամենում հայ օջախներին։ Ես կամենում եմ, որ հայ օջախները լինեն, ուրեմն, առատ եւ առողջ, ու ինձ համար ամենակարևորը, որ խաղաղություն լինի եւ բոլոր բալիկները երջանիկ լինեն։ Աստված տա, որ դու, բայց դու չես գալիս արտահայտությունը օգտագործես միայն Սաթիկին գորալու ժամանակ։ Շնորհավոր Ամանոն։ Շնորհավոր, շնորհավոր։ Շարունակում ենք տոնը։ Ժամանակակից գերսեքսուալները, երբ մի Հայաստան էր, մի չկա ու մի Լիլիթ Կարապետյան։ Ինձ հետ է Հայաստանի առաջին սեքս խորհրդանիշը, բարև Լիլ։ Բարի օր, սեքսիջա։ Ինչ կա 2012-ում արդեն։ Դեռ չգիտեմ ինչ կա, բայց վստահ եմ, որ մի միայն հաջողություններ, մի միայն գեղեցիկ գեղեցիկ երևույթներ։ Շնորհավորում եմ բոլոր ընտանիքներին, թող որ 2012 տարին բոլորիս համար լինի առողջության, հաջողության, հաջողակության եւ համերաշխության տարի։ Շնորհավորում եմ։ Սիրո կամին թող անցնի յուրաքանչյուրի սրտով ու բնակարանով։ Տոնը շարունակում ենք ATV-ի եթերում։
Մեծիկ է ժպիտը քո ու անգերից, Սեղանի շուրջ նստած են հարազատ դեղքեր, Միացայն գովերում են քեզ, Շփոթված ես դեր ինչ արած ամպերել է պետք, Շրայլում ես գացմունքը քո մեջ կուտակ բաց, Դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, Եթե սիրտը բանի կիրականանա. Ձմդը չնոր հավոր, ձմդը չնոր հավոր, ձմդը չնոր հավոր, թող ինի այսօր, ձմդը չնոր հավոր, ձմդը չնոր հավոր, ձմդը չնոր հավոր, թող ինի այսօր. Ամոզված ես, որ քո կամքով ճանապարհը ընտրած, անկորուստ չի եղել, չի եղել և հարթ, քեզ մի միտք է անվերջ, լռությամբ ու մեկցում, որ մարդիկ հարազը չլքեն քեզ կյանքում. Ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, թող լինի այսօր. Ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, թող լինի այսօր. Ծնում են աչքեր է քով, տխրությունը տարում, Եղեցիկ է ժպիտը քով, ու անգերից, Սեղանի շուրջ նստած են, հարազատ դեմքեր, Միացայն գովերում են քեզ. Ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, թող լինի այսօր. Ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, ծնունդը չնոր հավոր, թող լինի այսօր. Սարերի, լերների, Հայաստանի մասին երկող Աննա Խաչատրյանն է ինձ հետ, ողջույն, Հայրենասեր ջան, ինչպես ես? Ողջույն, լավ, շնորհակալ եմ. 2012-ն արդեն իր իրավունքների մեջ էլ և որն է քո մաղթանքն ու ցանկությունը ազգիդ? Բնականաբար ամենաառաջին ու ամենակարևորը անամպ երկինք, բազում ժպիտներ, երջանկություն, շատ ու շատ մանուկներ ծնվեն այս տարի և մեր բոլորի տները լծվի մանուկների երջանիկ ճիչերով։ Շնորհավոր անհուսով եմ 2012-ին ողջ ՀՇԲ-ն կգորակո հարսանիքին տաշի։ Շարունակում ենք տոնը։ Canadu, shame, era the heat.
ինչպես տոնական սեղանն է լինում, այնպես էլ տոնական հաղորդումները բազմազան։ Հիշեցնում եմ, առաջկա 5 երեկոների ընթացքում մենք ունենք տարբեր ոճի երաժշտություններ։ 90-ականների հիթերը կշարունակենք լսել Գովազդից հետո։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ATV-ն ձեզ համար ու միայն ձեզ հետ շարունակում է լսել այստեղ 90-ականների ամենահայտնի նոստալժի հիթերը։ Շարունակում ենք։ Երկու քույր ենք, երկուսս էլ մի բոյի, մի դասը լավ է, երկուսը բավ է, եւ այսպես շարունակ 90-ականների հիթերն այսօր հիշում է կիսաբաց լուսամուտները միայն ATV-ի եթերում։ Լավ տրամադրություն, լավ երաժշտություն եւ իհարկե հինաստղեր։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ եւ Ամանոր իմ հայ ժողովուրդ։ Այս տարվանից 2012 թվականից թող վերջապես մեր ազգը լիության մեջ ապրի, լինենք երջանիկ, ամենակարևորը առողջ եւ խաղաղություն պատի բոլորի ընտանիքներում։ Երջանկություն բոլորիս, թող միայն տեսնեմ երջանիկ աչքեր եւ այս ամենը ինչ մաղթում եմ ATV-ի անձնակազմի եւ տնօրինության հետ միասին։ Բարգավաճում ATV-ին եւ շնորհավոր նոր տարի իմ
Ինձ զարգացավ նաև հայկական հեռուստատեսությունը։ Նայենք էկրանին տեսելու համար, թե ովքեր էին եսունականների աստղերն ու աստիկները, եւս մեկ փոփ տեսանյութ։ Համաշխարհային կինոեջերն ու 22:30-ը ամենադիտվող հաղորդումներն էին։ Հայկական հեռուստատեսությունը ցուցադրում էր ֆիլմեր, որոնց իրավունքը գուցե նաև չուներ։ Նկարահանվում էին տեսահոլովակ հիշեցնող տեսանյութեր եւ համերգներ։ Այդ ամենը մեղմ ասած սահմանափակ հնարավորություններով։ Սակայն այս մասին միայն լավատեսական տեսանկյունից խոսելն անհնար է։ Այս շրջանում եղան նախաձեռնություններ լայն զանգվածների ճաշակը փչացնելու համար։ Մեքսիկական սերիալներն դարձան ամենադիտվող եթերաժամերը։ 90-ականների սկզբին բեկումնային փոփոխությունների ենթարկվեց նաև հայկական հեռուստատեսությունը։ Առաջին գլոբալ փոփոխությունները իհարկե եթերաժամի եւ եթերային ցանցի ավելացումներ։ Նախկին մի քանի ժամ եթերի փոխարեն արդեն հայկական հեռուստատեսությունը ավելի բազմաժանր արտադրանք էր առաջարկում։ Բոլորն ասում են, որ ԽՍՀՄ-յան տարիներից հետո հայկական հեռուստատեսությունն առաջինն էր Մոսկվայից հետո։ Հայկական հեռուստատեսությունը այդ պերիոդում շատ ավելի առաջ էր, քան ստե կարողա հիմա է։ Տեխնիկայի առումով մենք Մոսկվայից հետո երկրորդն ենք համարվում։ 22:30-ին եթերում համանուն ծրագիրներ, որտեղ հնչում էին Արտասամանյանի հիթեր, ինչ կարիքն այդ տարիներին շատ էր զգացվում։ Նկարահանվում էին համերգներ հեռուստատեսության էստրադային ժողովրդական համույթների եւ պարային բալետի մասնակցությամբ։ Թեև ԽՍՀՄ-յան գրաքննությունն անցյալում էր, բայց կային երաշտական խմբագրություններ, որոնք որոշում էին, թե ինչը պետք է եթերում հայտնվի, ինչը ոչ։ Հեռուստատեսությունում շատ դժվար էր մտնել եթեր։ Դա պետք է միացնես տեխնոլոգիայի, անցնեի գլխավոր խմբագրեր եւ շարանկար, որը կորոշեին կարելի է թե չէ, որ դա հայկական երգ է, թե ոչ հայկական է, ինչքանով ինքը լավն է, կարելի է այդ երգիչին եթեր տալ թե չէ։ Համաշխարհային կինոեջերից ծրագիրը ցուցադրում էր հայտնի ֆիլմեր, որոնց իրավունքը չունեին գրեթե բոլոր հետ ԽՍՀՄ-յան հեռուստաալիքները։ Պակաս պոպուլյար չէին նաև մեքսիկական սերիալները։ Սրկուհի Զաուրան գրեթե բոլորն են հիշում, իսկ Վիկտորիա Ռուֆոն այնքան էր սիրվել Հայաստանում, որ իշխանությունները դրասանուն Հայաստան հրավիրեցին։ Վերջինիս պատվին համերգ եղավ նաև մարզահամերգային համալիրում։ Հա, դա շատ հիշվող բան էր։ Շարունակում ենք 90-ականների շքերթը ATV-ի եթերում եւ ժամանակն է ողջունելու այդ տարիների ամենապոպուլյար կոմերցիոն նախագծից Գրիգոր Աղախանյանին։ Ողջույն Գրիշ։ Ինչ ենք տանում, ինչ ենք բերում եւ ի վերջո ինչով ենք մտնում 2012-ին։ Առաջին ուրախ եմ, որ առաջին օր տարին է, որ դիմավորում եմ Երևանում, 12 տարի ապրել եմ Լոս Անջելեսում, վերջապես առաջին օր տարին արդեն ուրախ եմ, իսկ մաղթում եմ, ստեղ առանձնապես օրիգինալ չեմ կարող լինել, լավ տրամադրություն, առողջություն, որպես ստոմատոլոգ եմ ասում, ճիշտ, եւ շարից փորձանքից հեռու։ Լավ եղեք, առողջ։ Միասին տոնը շարունակում ենք եւ իհարկե Գրիգոր Աղախանյանի 90-ականների ամենահայտնի հիթերից Top 10 of Rabbit նախագծից մենք դեռ արջևում կլսենք հեռուց։ Do you want to go to the city?
Ատիվ ինձ ցույց կտա այս անգամ էլ, հենց հիմա իմ կողքին մի մարդ է, ով ցերեկները դույլերով ջուր էր տրում և երեկոյան հայտնվում էր հայ բեմում, Արփինե Բեկջանյան, դա իհարկե այն մեր պատմություններից է։ Ասա 2012-ում ինչ կա արդեն, հասել ենք միմյանց շնորհավորել, բայց հեռուստադիտողը դեռևս քո մաղթանքները չի լսել։ Ես շնորհավորում եմ բոլոր-բոլորին և իհարկե շնորհակալությունս հայտնում բոլոր անցած տարիների ընթացքում նրանց նվիրվածության համար, մեր հայ ժողովրդին ցանկանում եմ, որպեսզի որքան որ նրանք դիմացկուն են եղել բոլոր տարիների ընթացքում, ինչպես դու հիշեցիր այդ դույլերը, դժվար տարիների ընթացքում, թող լինեն դիմացկուն նաև ապագայում, կարծում եմ, որ այն հրաշալին, այն պայծառն ու լուսավորը, ինչը որ մենք սպասում ենք և որին որ մենք ձգտել ենք միշտ բոլոր տարիների ընթացքում մինչ այս օր, կգա և իհարկե մեր կողքին կլինի, մեր բոլորի բալիկներին առողջություն, անհոգ մանկություն, բոլորին թող լինեն առողջ, երջանիկ, ինչպես դու ասացիր, սիրո քամին թող անցնի բոլորի տներով և իհարկե բոլոր երգիչների անունից այս թվականների հիթերը, որ դուք նկարահանում եք և ցուցադրում այս հրաշալի օրով, որպեսզի այդ հիթերը միշտ հարազատ լինեն նրանց և իհարկե շատ շնորհակալ ենք բոլոր նրանցից, ովքեր առհասարակ հետևում են մեր արվեստին, սիրում են մեզ, հիշում են մեզ, մենք սիրով երգում ենք և աշխատում նրանց համար։ Եղի ու միշտ մնա, Արփինե Բեկջանյան, շնորհավոր 2012, շնորհավոր նոր տարի, շնորհակալում ենք։ Ինչ ամեն։
ներքեն անմշակի առանց քեզ ոնց դիմանա առանց սիրուն այս աշխարհ ինձ համար է կյանք չկա էլ չեմ կարող էլ ուշ չունե ես չգիտեմ ինչ անեմ Ապսոս չեմ կարող Կգատ մեր սրդիտ բանալին Կես սիրեմ, կես շորեն Ամուր սեղմ եմ իմ կրծին Իմ տանջանքն իմ սերը Պատմեմ համայն աշխարի Կես սիրեմ, չեմ սիրեմ Աղ չէ գիտեմ ինչ անեմ Բայց ապսոս չեմ կարող Կգատ մեր սրդիտ բանալին Կես սիրեմ, կես շորեն Ականներին նա Էլմիրա Նազարյանն էր 90-ականին դարձավ Էլատարունց ու շարունակում է մնալ այդպիսին։ Ողջույն Էլմիր, շնորհավոր տոնդ սիրելիս և իհարկե 2012-ին ինձ սպասումներ ու շնորհավորանքներ ունես։ Շնորհավորում եմ ազգիս, շնորհավորում եմ իմ բոլոր կոլեգա ընկերներին և ուզում եմ, որ ևս մի քանի տասնամյակներ, այսպես մենք տարբեր ժամանակաշրջանի հիթերով շնորհավորենք մեր երկրպագուներին ու Են մարդկանց, ովքեր դեռ կայուն են, պինդ ոտքերի վրա եւ տեղում։ Շնորհավորում եմ բոլորի, չհավատակ ոչ մի արհավիրքի։ Շնորհավորում ենք բոլոր զինծառայողներին, ի դեմս նաեւ Էլա Տարունցի տղայի խորիկի, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հաղաց նրպագեղ, նոր մի շունչ ծարպացած գրգել է կեզ, նոր շկերտ են կանգնել բնության այս գրգում, կաղաքներ ու գյուղեր Հնադարյան։ Կանաչյով դու պատված զգես թաղաց նրպագեղ, նոր մի շունչ ծարպացած գրգել է կեզ, նոր շկերտ են կանգնել բնության այս գրգում, կաղաքներ ու գյուղեր Այս ազոր մեծ երկրում, Հայաստան իմ սիրուն Հայաստան։
Опять приходят и уходят поезда. Опять встают и засыпают города. Тебя не знаю я, еще не знаю я. Мы не встречались никогда. Еще ты голоса не слышал моего, и обо мне еще не знаешь ничего. Не знаешь губ моих, не знаешь глаз моих, не знаешь сердца моего. Я знаю, что настанет день, настанет час, свершится чудо, грянет гром в судьбе, и солнце доброе взойдет для нас. И все на свете я отдам тебе. Я знаю, что настанет день, настанет час, свершится чудо, грянет гром в судьбе, и солнце доброе взойдет для нас. И все на свете я отдам тебе. Сиянием звездным все дома озарены, по тихим улицам не слышно бродят сны. Не спит любовь моя, но твердо знаю я, с тобой мы встретиться должны. Я знаю, что настанет день, настанет час, свершится чудо, грянет гром. Մեր տաղավարում 90-ականների աստղերն էին իրենց այցեքար դարձած երկերով, մենք նրանց կարոտում ենք դեռ։ Վաղը կիսաբաց լուսամուտների կշարունակի տոնել 2012-ը արդեն ռաբիս, շանսոն և իհարկե ռեստորանային երաժշտության սիրահարների հետ։ Բոլորին սիրում ու կարոտում ենք, սպասենք Վաղը, ցտեսություն։